Բարեցեց իրավունք TV տաղավարում հրընկալել ենք հայրենիք կուսակցության անդամ պահեստազորի փոխգնդապետ Ռազմիկ Գևորգյան, իշխանակություն պարոն Գևորգյան հրավերելու համար։ Պարոն Գևորգյան, իրավիճակը շարունակում է լարված մնալ, այսօր արդեն ԱՄՆ պետ դեպարտամենտն է հայտարարությամբ հանդես եկել, հորդորելով իր քաղաքացիներին, որ հեռու մնան հայ-ադրբեջանական սահմանային գոտիներից, նույնը նաև հայտարարել է Լեհաստանը, սա մեզ հիշեցնում է սեպտեմբերի 25-ին դեռևս Ամերիկայի արած հայտարարությանը, որին հաջորդեց պատերազմը։ Ինչ է մեզ սպասվում։ Շնորհակալություն հարցի համար։ Սյունիքի հետ կապված դեպքերը սկսել էին արդեն զարգանալ, գլուխ բարձրացնել հենց Արցախյան պատերազմի ավարտից հետո։ Այդ ժամանակ ազգը, ժողովուրդը, ազգաբնակչությունը, որ այս խոսակցությունները կար, որ հետագայում Փաշինյան կոչեցյալ Նիկոլը պետք է հանձնի նաև Սյունիքից ինչ-որ հատվածներ, Տավուշից, Գեղարքունիքից, այդ ժամանակ, ինչպես միշտ, դե գիտենք, որ սատախոսությունը նրա մոտ արդեն հիվանդություն է դարձել, անուժելի։ Այդ ժամանակ նրա կառավարությունը երկում էր, որ նման բան տեղի չունենալու և Հայաստանի ոչ մի բնակավայր, ոչ մի բան չի հանձնվելու։ Դրանից հետո հաջորդեց հայոց ցեղասպանության տարելիցից առաջ արդեն ազգային ժողովի իրենց քայլական պատգամավորների թուրքերի հետ մտերմանալու կոչերը, եթե հիշում եք, նույնիսկ ցեղասպանության հենց օրը այդ իրենց կազմակերպած, չգիտեմ ինչ համերք էին կազմակերպել դատարկ դահլիճով, դրսում Ալեն Սիմոնյանը և ԱԻՆ-ի փոխնախարարը կոչեր էին անում, որ Ալեն Սիմոնյանը նույնիսկ մեր ազգագրական երկերին էր անում դնում, որ մենք երկեր ունենք, որ թուրքին սպանենք, ինչ-որ նման բաներ, որ այդ երկերը մեր գիտեք դարերով եկած ֆիդայական մեր շարժումների երկերն ազգային, այսինքն մեղադրում էր մեզ այդ երկերի համար։ Իսկ ԱԻՆ փոխնախարարը կոչ էր անում, որ պետք է գտնենք ոսկե միջին, այսինքն թուրքը պետք է լինի, եթե բարեկամ չեն կարող համարել, ուրեմն թշնամիել չհամարենք, պետք է գտնենք ոսկե միջին։ Եվ նաև գիտենք իրենց այդ կին պատգամավորները, որ Թուրքիայի առաջ խոնարհվում են և նմանատիպ շատ, նույնիսկ անվտանգության խորհրդի քարտուղարը, որ բացահայտ ինքը ցույց տվեց, որ Թուրքիային չի համարում թշնամական պետություն մեզ։ Այսինքն այն պետությանը, որ միլիոն ու կես հայ է կոտորել։ Դե եթե անվտանգության խորհրդի քարտուղարը, ասենք թշնամի պետությանը համարում է բարեկամ, հա, դե դրանից հետո արդեն կանխատեսել է, որ մենք պետք է կանգնենք սրա առաջ։ Եվ ամսի 12-ին, եթե չեմ սխալվում, որ ադրբեջանցիները հատել են հայկական սահմանը մեր պետական, առաջի երկու օրը նորից ուզում էին սվաղեին, այսինքն ոչ մի պաշտոնական տեղեկատվություն ազգաբնակչությանը չեն տրամադրում, որ իրոք նման բան կա թե ոչ։ Նույնիսկ Սյունիքի մարզպետը ասեց, որ եկել են դիտակետ տեղադրեն, մոլորվել են, անցել են մեր կողմ, հետո հերկեցին, վարչապետ Կոչեցյալը կառավարության նիստին ասեց, որ եկել են, պետք է խնդրենք, որ հետ վերադառնան իրենց դիրքերը, այսինքն անհասկանալի մի հատ վիճակ։ Եվ այսօր ինֆորմացիոն բլոկադա է, այսինքն իրական ինֆորմացիա, թե ինչ է կատարվում Գեղարքունիքում, Սյունիքում, միգուցե նաև Տավուշում էլ տեղեկություններ չունենք, իրական տեղեկատվություն մեզ չեն տրամադրում։ Պարոն Գևորգյան, դուք համակարգի մարդ եք, երկար տարիներ ծառայել եք, ի վերջո մեր բանակը այս արդյունքի վիճակի չէր որևէ կերպ, հա, արձագանքելու, դիմակայելու, որ այսպես ասած քիչ էր մնում աղոհացով դիմավորենք ադրբեջանցիներին, ըստ էության խախտվել է հայ-ադրբեջանական սահմանը, մենք բացի այն, որ աղմկելու դրա շուրջ, որևէ քայլ չի ձեռնարկվում բանակի կողմից։ Ճիշտն ասած, Արցախյան պատերազմից հետո հենց զարմանալին դա է, որ 6 ամսվա ընթացքում փաստորեն փաստացի նույնիսկ ձմեռը տեսանյութեր էին համացանցում պտտվում այդ վրանների մեջ, ինչ-որ սառնամանիք առանց վառարաններ և այլն, այսինքն փաստացի 6 ամսվա մեջ ոչ մի ինժեներական աշխատանքներ չի կատարվել, եթե մեր դիրքերը տեղափոխվել է հետ, այսինքն Արցախի պատերազմից հետո ոչ մի ինժեներական աշխատանքներ չի կատարվել և հենց զարմանալին դա է, որ այսինքն 250, չգիտեմ քանի օքի, ադրբեջանցիները, որ ներխուժել են մեր սահմանը, այսինքն
Հենց այդ հարցը դա է, որ միթե այդտեղ մենք զորք չունենք, զինվոր չունենք կամ սահմանապահ զորքերը ազգային անվտանգության ծառայության։ Կամ եթե ունենք, ինչու չեն դիմակայել դրան։ Այսինքն մեր բանակը ինչի համար է կոչված, եթե պետքա թշնամին մտի պետություն, գան նստեն մեր հողի վրա, մեր հողի ջրի վրա, սկսեն խրամատներ փորել, ինժեներական աշխատանքներ կատարել ու մի շաբաթը ասում են բանակցություններ, այսինքն ի՞նչ բանակցություն։ Բայց այդ մեր զինվորը, մեր զորքը, մեր բանակը, մեր հրահանգությունը, դա ինձ թվում է եղել են, զորքը տեղ եղել է, ուղղակի քանի որ այսօր մենք մեր բանակում չունենք ոչ նախարար, ոչ շտաբի պետ, այսինքն նախարարը կամ կա, կամ չկա, հաշվի չի, շտաբի պետն էլ ապօրինի աթոռը զավթած անց, և ինչպես հիշում եք, առաջի անգամ նշանակվեց նախկին պաշտպանության փոխնախարար գեներալ լեյտենանտ Աղաբեկյանը արձագանքեց իր Facebook-յան էջում, որ բանակի ամենաանպատրաստված սպային է նշանակում շտաբի պետ, ու այդ մարդուն երկրորդ անգամ նշանակեցին շտաբի պետ, որովհետև Նիկոլի ցանկացած ապօրինի հրաման ու քմաճուկ կատարող է էլի։ Երևի հենց վերադաս հրահանգարությունը այդ շտաբի պետ նախարար իրանք թույլ չեն տալիս, այսինքն հրահանգարական կազմին թույլ չեն տալիս, որ մեր զորքերը ինչ որ, չգիտեմ, կանգնեցնեն, թե ասենք մարտի մեջ մտնեն եւ այլ հետաքրքիր է նաեւ այս առումով իմքայլական պատգամավորների, հա, արձագանքները, նրանք ասում են, որ բանակը ամայի տարածքները չի պաշտպանում, այլ մարդկանց է պաշտպանում եւ այլն եւ այլն։ Պաստորեն ունենք հա այդպիսի տարածքներ, որոնք ամայի են, մեզ պետք չէին ու ինչու ոչ կարող է ադրբեջանցին գալ տեղավորվել։ Հրանտ ջան, այդ իրանց քայլական պատգամավորների ցանկացած արտահայտություն մեկը մյուսից հակահայկականը, որ նայում ես նույն Անդրանիկ Քոչարյանը, որ հայտարարեց մի բլուր, ընդամենը մի բլուր առաջխաղացում չկա, իդեպ պահպանվող բլուր չի, այդպիսի բլուրներ լիքն են, դե նույն հաջողության մեկը չկա, որ Անդրանիկ Քոչարյանն ասի տենց մի բլուր էլ լելը թեպե բլուրներ Արցախում, որ հարյուրավոր զոհեր տվեցին այդ բլուրը գրավելու համար, ու խոսակցություններ են շրջանառվում, որ հենց Նիկոլի կնոջ հրամանով, որ այդ բլուրը պետքա գրավի, ինչքան զոհ ուզում եք տվեք, այդ բլուրը պետքա հետ բերեն։ Այսինքն մի բլուր իրանց համար էտի, չգիտեմ, երևի հայրենիքի մաշտի։ Նույն հաջողությամբ այդ մեկ ձեր նշած պատգամավորը, դրանց անունները չգիտեմ, ինձ հետաքրիր չէ, որ իմանամ, որ ասեց մեր բանակը պաշտպանում է ժողովրդին, ոչ թե ինչ-որ ամայի տարածքը։ Այսինքն եթե թուրքը մտնի գա հասնի Երևան, ինչ բանակը մենակ ազգաբնակությունը պետքա, կամ եթե թշնամին արդեն պետության տարածքում է, դա նշանակում է, որ ազգաբնակությունը արդեն պաշտպանված չի, եւ երևի տեսակ, որ մարդու իրավունքների պաշտպանը տեղեկություն է ներկայացրել, որ փաստերով, որ Շորժայում եւ ինչպես նաեւ Սյունիքի մարզում, որ արոտավայրերում հովիվների վրա են հարձակվել 50-ից ավել զինված ադրբեջանցիներ, 5 րոպե ժամանակ են տվել, որպեսզի արոտավայրը կամ այդ գոմերը, անասնագոմերը թողեն լքեն, այլապես կսպանեն կամ կգերեվարեն։ Հասկանում եք, նույն իրենց այդ պատգամավոր Ռուբեն Ռուբինյանը, սա ընդհանրապես էլի մարդու տրամաբանության մեջ չի տեղավորվում, ասում է, պատերազմում մեղադրում եք մեզ, սրա մեջ, նրա մեջ, ամենչում մեղադրում եք մեզ, այսինքն Ալիևն ու Ադրբեջանը մեղավոր չի, դա ասում է մեր իշխանությունը։ Հասկանում եք, նրանք մեր թշնամի պետությունն են, սրանք ավելի վիժվածներ են, քան ադրբեջանցիները, ինչ առումով ես բացատրեմ, որովհետև նրանք մեր թշնամի պետությունն են, նրանք կարող են մեզ եւ, չգիտեմ, վատ արտահայտություններ անել հայերի հանդեպ, նրանք կարող են եւ այսպիսի գործողություններ անել, բայց եթե այս իշխանությունը փոխանակ հակադարձի նրանց, հլը մի հատ էլ թշնամի պետության ասում, նրանք ի մեղավոր չեն, նրանք ի ծնե մեղավոր են, նրանք ամեն ինչում Ադրբեջանը մեղավոր, բայց դուք ձեր պատասխանատվությունը, միշտ իրանք իրենց պատասխանատվությունը, նույնիսկ Նիկոլը մեր պարտներ զոհվածներ, մեր զոհված տղերքին զոհված զինվորի վրա կարա մեղավորություն գցի, ինչա ինքը իրան արտարացնի, սրանց կառավարությունը է դա, ու էլի կային, էլի պատգամավորներ կային, հենց ասեցի Սյունիքի մարզպետը, որ մարզպետը ինքը տեղյակ չի, ասում է ուղղակի մոլորվել են, ասենք 250 հոգի եկել, արդեն խրամատներ են փորում նույն Գեղարքունիքում, այդ Վարդենիսի թևում,
Այն որ մենք հրամանատներ չփորեցինք, հա, պատրաստվեցինք, որևէ կերպ չկարողացանք մեր պաշտպանությունը, այսպես ասած, ապահովել։ Միտում տեսնում եք, պարոն Գևորգյան, կապված անգամ նաև նրա հետ, որ Նիկոլ Փաշինյանը փորձեց գնալ Սյունիք եւ արժանացավ հայտնի Սյունյաց ողջույններին։ Հիմա այստեղ միտում կա Սյունիքին պարզապես թողնել, այսպես ասած, միայնակ։ Հրամանատներ մեր կողմից ինժեներական աշխատանքներ չկատարվելու հարցում պատասխանեմ, որ դեռ 4-5 ամիս առաջ նման խոսակցությունը շրջանառվում էր, որ հրաման է եղել, որ բոլոր ինժեներական աշխատանքները դադարեցվեն։ Այսինքն այդ ժամանակվանից, եթե դադարեցվել են, ուրեմն այս ապիկար իշխան հողատու, այս Հայաստանի իշխանությունը, այսինքն իմացել է, որ իրանք այդ հողերը պետք է հանձնեն ու նպատակը առմար չեն գտել, այդ դրա համար դադարեցվել է այդ բանը, ինժեներական աշխատանքները։ Այսինքն 6 ամիս ես չգիտեմ ուղղակի, քանի որ դեկտեմբերից դուրս եմ եկել ծառայությունից, ես չգիտեմ 6 ամիս թե այս բանակի ինչով են ընդհանրապես զբաղվել։ Միայն նորմալ անցկացվեց զորակոչը, որ կարգ ու կանոնով զորակոչը արվեց, մեր զինվորներին փառք, իրենց ծառայությունը անցկացնում են զորամասերում, մնացած աշխատանքների չգիտեմ սպառազինություն ձեռքաբերվել թե չէ, հակաօդային պաշտպանությունը այսօր ինչ վիճակում է, ոչ մի բանի մասին տեղեկատվություն չկա, այսինքն ամեր ազգաբնակությունը տեղյակ չի դրանից։ Իսկ ինչ վերաբերվում է Սյունիքի այցին, ինձ թվում է Նիկոլ Փաշինյանը Սյունիք մեկնել էր, որ մի հատ ազգաբնակության մեր փառահեղ սյունեցիների, ես խոնարհում եմ իրանց առաջ, մեր փառահեղ սյունեցիների տրամադրվածությունը մի հատ ստուգեր, որովհետև այնտեղ խոսակցությունների մեջ ասում էր, չէ, չեք ուզում երկատգից ունենաք, կամ խաղաղ ձևով չեք տալու այդ միջանցքը, ինչ որ sense խոսակցություններ, խաղաղ ձևով չեք ուզում երկատգից պատերազմով կլինի, այսինքն ինքնաառաջ գերագույն գլխավոր հրահանգատարը, եթե հաթաթա է տալի իր ազգաբնակչությունը վախեցնելով հակառակորդ պետությունով, ու այդ Սյունյաց ողջույնը հենց դրա համար էլ արժանացավ դրան։ Իդեպ, որ հենց այդ դրանից հետո Ապորինի կերպով տեսակ, որ հենց այդ գիշեր ձերբակալություններ տեղի ունեցան, այսինքն համայնքապետերին Ապորինի ձերբակալեցին, բերեցին, բայց փառք մեր դատարաններին եւ դատավորներին, որ ճանաչեցին Ապորինի այդ ամեն ինչը ու ազատ արձակեցին մեր ցուցիչներին։ Ամեն ինչում մեղավոր է ընդդիմությունը ըստ իշխանության, անվտանգության խորհրդի նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Ադրբեջանի տեղեկատվական գործակալները SNN-ն, այսպես ասած, իրենք ոչինչում մեղավոր չեն պատմության։ Սա ծիծաղելի հայտարարություն է, որովհետև հենց մենք իրենց ու իրենց իշխանության ինչ ենք անվանում պետական դավաճանները, ազգի դավաճանները, որովհետև բոլորս էլ գիտենք Արցախի պատերազմի ժամանակ ինչ կարգի ինֆորմացիայի արտահոսքը տեղի ունեցել, ինչ ձևով են մեր զինվորներին, մեր ստորաբաժանումները ուղարկել են ուղություններով, որտեղ որ օդը պաշտպանված չի եղել ու մենք հարյուրավոր զոհեր հենց այդ պատճառով ենք ունեցել, այսինքն այսօր իրանք էլի իրանց դավաճանությունը փորձում, բայց այդ անդիմությունը, ասենք, ինչ կապ ունի, ինչ ինֆորմացիա անդիմությունը ունի, եթե ուժային կառույցները ենթարկվում են քեզ, դու քեզ հրճակել ես գերագույն գլխավոր հրահանգատար, այդ ընդդիմությունը ինչ ինֆորմացիա ունի, որ մի հատ էլ Ադրբեջանի ինֆորմացիա տա, դա աբսուրդ է ուղղակի։ Նոյեմբերի 9-ին ստորագրված, այսպես ասած, հայտնի խայտառակ հայտարարության մեջ հստակ ասված է, որ ճանապարհների ապահովջապակում պետք է լինի։ Հիմա ըստ էության Սյունիքում սայն փորձում իրականություն դարձնել։ Դուք ինչպես եք տեսնում ելքը, իրոք մենք կարող ենք ռազմական ճանապարհով պահել մեր սահմանները, թե ի վերջո պիտի զիջումների գնալ և ինչ ճանապարհով, հա, ուղղակի Ռուսաստանին, Հապկին և Տաջիկստանին դիմելով, թե կա այլ ճանապարհ։ Չէ, միանշանակ ոչ մի ճանապարհ, ոչ մի զիջումների գնալ մենք չենք կարող, այդ ճանապարհներ չպետք է տրամադրվի այդ իրանից որոշած միջանցները։ Եթե այսօր էլ են կրկնում, մեր բանակը ունենար նորմալ նախարար, շտաբի պետ և չենթարկվեին ինքնահռչակ վարչապետի հրամաններին, այլ կատարեին իրենց պարտականությունները և իրենց երդումը, որ իրենք տվել են, որ իրենք պարտավոր են ծառայել ազգին, երկրին, պաշտպանել ազգն ու երկիրը, ոչ թե ծառայել մեկ անձին,
Եվ ես վստահ եմ, որ բանակը իր խնդիրը կկատարի, մեր հայրենիքի սահմանները անառիկ կպահեր։ Ու այսօր հենց խայտառակությունը ես որպես պահեստազորի սպա ինձ շատ ամոթալի եմ զգում, որ այսօր իշխանությունները հենց նույն բանակի վերադաս կազմը, գեներալները, այսինքն ոչ ոք չի գնում ադրբեջանցիների հետ բանակցելու, նորից դիմել են Ռուսաստանի խաղաղապահ ուժերի հրահանգատար Մուրադովին։ Այսինքն Մուրադովը իր ծառայությունը իրականացնում է Արցախի Հանրապետությունում։ Այսօր արդեն գեներալ լեյտենանտ Մուրադովը բանակցում է Սյունիքի համար։ Սա ոքի խայտառակությունն է։ Ու նաև գիտենք, որ հայտարարվեց, որ Նիկոլ Փաշինյանը դիմել է ՀԱՊԿ-ին, բայց հենց հաջորդ օրը Պեսկովը հերքեց այդ ինֆորմացիան։ Այսինքն մենք տեսնում ենք, որ սա դարի ստախոսն է։ Սրա մոտ արդեն դա դարձել է, չգիտեմ, ամբուժելի հիվանդություն։ Այսինքն այդ պահին ինչ պետք է, իրանք հրապարակում են։ Չգիտեմ, ժամանակ շահելու համար կամ մարդկանց ականջին ավելի արջևում ընտրությունները, որ չգիտեմ ես, բայց մի բանը փաստ է, որ սա ես նորից կրկնում եմ, սա նախապես ծրագրավորված, իր եղբոր Ալիևի հետ պայմանավորված, որովհետև եթե ադրբեջանցիները մուտք են գործել պետական սահմանից առանց ոչ մի կրակոցի, եւ մեր զինված ուժերը չեն դիմակայել նորից ոչ մի կրակոց, այսինքն հակամարտություն չի եղել, սա արդեն որպես զինվորական ես գտնում եմ, որ պայմանավորված եւ նախապես ծրագրավորված գործողություններ են իրականացվում։ Պարոն Գևորգյան, ես հիշում եմ, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո դուք այն քիչ սպաներից մեկն էիք, ով հրաժարվեց, հա, այլևս ծառայել այս իշխանության օրոք, այսպես ասած, բանակին, եւ հրաժարվեցիք, եւ դուք կառավարության դիմաց հույս էիք հայտնել, որ մյուս սպաներն էլ, հա, կգնան այդ քայլին, քանի որ պատիվ ունեն։ Ինչու՞ չտեսանք այդ հոսքը սպաների կողմից։ Անկեղծ ասած, իմ իմանալով ես միակ սպան եմ, որ դուրս եմ եկել, որովհետև իմ ընկերներից էլ չկան։ Իհարկե դա իմ անձնական կարծիքն է, ասենք ես իրավունք էլ չունեմ, ովքեր որ դուրս են եկել, նրանց մեղադրելու։ Հա, ու նաև չի էլ լինի, որ ասենք բոլորը գրեն դուրս գան, բայց փետրվարի 25-ի գլխավոր շտաբպետ Գասպարյանի հայտարարությունից հետո ինձ թվում էր, որ բանակի սպայակազմը կմիանա հայրենիքի փրկության շարժմանը։ Բայց հետո մենք տեսանք գեներալ Գասպարյանի հետ կապված այդ պաշտոնակության եւ այլ, իհարկե նրան օրենքի ուժով չեն հեռացրել, այսինքն ապօրինի, որովհետեւ իրավունք ունեն, նա 5 տարի պայմանագրով է որպես գլխավոր շտաբի պետ, եւ Դավթյանին էլ անօրինական ձևով են այդ պաշտոնին նշանակել։ Բայց հետաքրքիրը նաեւ, որ բարձրաշրջան սպաները ստորագրա հավաք էին արել, չէ՞, որ միանում են ժողովրդին։ Ընդամենը օրեր անց, 2-3 օր անց ոտքի էին կանգնել եւ ծախում էին Նիկոլ Փաշինյանին։ Այս գերագույն գլխավոր հայասպանը գնում է պաշտպանության նախարարություն խորհրդակցության, ու այդ տվյալ սպաները, ովքեր որ դեմ են արտահայտվել սրա իշխանությանը, ոտքի են կանգնում զգաստրամանի տակ, պարոն վարչապետով են դիմում, պատվի են առնում, եւ նաեւ այնտեղ երևի ինչ որ ինքը հրամաններ տված կլինի, խնդիրներ եւ այլ, ասել են լսում ենք, այսինքն ես տրամաբանություն չեմ գտնում, էլի եթե ես մեկին գտնում եմ որպես պետական դավաճան, որպես Արցախի 75%-ը հանձնած 5000 երեխու գլուխ կերած մարդ, ու ես հրաժարվում եմ այդ մարդուն որպես ինձ վերադաս հրամանատար ընդունելուց, ասենք հաջորդ օրը ես կարամ զգաս կանգնեմ տվյալ մարդու առաջ։ Ես չգիտեմ, իրանց տեղը չեմ կարող պատասխանեմ, բայց իրանց գործողությունները որպես սպայի ես գտնում եմ, որ վայր չի։ Պետք է ես իմ բարոյական փողոցում հենց այդ թեմայով ելույթ ունեցա, ու ասացի, եթե նույնիսկ գեներալ Գասպարյանին ինչ-ինչ ձևով հեռացնեն պաշտոնից եւ մեկ այլ մարդու նշանակեն, ես կոչ արեցի, որ չենթարկվեն, ուղիղ ձևով չենթարկվեն տվյալ անձնավորության, այսինքն թող ստորաբաժանման հրամանատարները, հրանտարական կազմը իրենց ծառայությունը կազմակերպեն իրենց զորքով, իրենց, բայց որ հրամանը, որ տեսնում են հակապետական է, պետության շահերից չի բխում, հենց այսինքն հասկանում են, որ դա թուրքա նպատակ ինչ-որ հրամաններ է,
թող հրաժարվեն այդ հրամանները կատարելուց։ Դե հիմա այդ իրանց խնդիրն է, արդեն ես իրանց տեղը չեմ կարող պատասխանել։ Պան Գևորգյան, այն ամենայնիվ պատերազմի պարտության մեջ միայն պետական պաշտոնյաներն էին մեղավոր, թե նաև ռազմական ղեկավարությունը։ Իհարկե, նաև ռազմական ղեկավարությունը։ Դե գլխավոր եւ առաջնային մեղավորը Փաշինյանն է, իհարկե, որովհետեւ նա ինքն իրեն հրճակել էր, այդ իրա բերանը ծռած լայվ որ մտել էր հոգեկան հիվանդի պես հաթաթա էր տալիս, որ ոչ մեկ չկասկածի իմ հրանտարական ունակությունը, այդ հրամանատարական, տենց էլ առամարական ձևով հրանտարական ունակությունների վրա մի մարդ, որը որ գժի թղթով բանակից ազատված, բայց մարդը նույնիսկ կյանքում զենք չի բռնել իրա ձեռը, ինքը իրան հրճակել էր գերագույն գլխավոր հրանտար, ու արդյունքը եղավ սա։ Բայց իհարկե շատ զարմանալի է, ես հենց այդ հարցին ուզում էի անդրադառնալ, որ առ այսօր 6 ամսվա մեջ ոչ մի հրամանատար, ոչ մի գեներալ, ոչ մի պետական պաշտոնյան, անվտանգության խորհրդի ոչ մի անդամ, չգիտեմ, կառավարությունից, ոչ մի պետական այդ ղեկավար կազմից, ոչ մի քրեական գործ եւ ոչ մի մարդու ինչ-որ մեղադրանք։ Բայց դեռ պատերազմի օրերին էին խոսում դավաճանների մասին։ Եվ Հրանտ ջան, առ այսօր ոչ մեկ չի պատժվել, բայց հասկանում ենք, չէ՞, որ մեղավորները շատ են եղել։ Ասենք այդ 5000 երեխան, որ զոհվեցին, 10000 հաշմանդամ, 3000-ից ավել անհետ կորած եւ գերեվարված։ Այսինքն դրա մեջ մեղավորություն կա, չէ՞, հրամանատարից սկսած մինչև երկրի ղեկավար կազմ։ Իդեպ գերիների մասին հիմա ընդհանրապես չի խոսում։ Այո, Հրանտ ջան, ես էի ուզում ասել, ես վերջի շրջանում երևի մի ամիս ընդհանրապես այդ թեման մոռացել են։ Ինձ թվում է, սպասում է ընտրությունների այդ քարոզ արշավի ժամանակ, երևի էլի մի 10-15 հոգի, իհարկե աստվածա, թեկուզ այդքան մեր եղբայրներից այդ վերադառնան, նա դա էլ է քաղաքական ասնելու էլի իր նախընտրական ծրագրերի համար, բայց պատմության մեջ նման դեպք չի եղել, որ պարտված բանակում, պարտված բանակի այդ ղեկավար կազմում այդքան ազգային հերոսներ դառնան, մարդիկ գեներալի կոչումներ ստանան, այսինքն ինչի համար են ազգային հերոս դառնում, եթե մենք Արցախի 75%-ը կապիտուլյանտը ստորագրել հանձնելա, որ ասենք գոնե Շուշին եւ Հադրութը Քելբաջարը պետքա չհանձներ, իդեպ իրանք Քելբաջարն էլ Շուշին էլ համարում էին ադրբեջանական։ Դե մեդալներով նաեւ հարազատների են հրացնում ըստ էության։ Այո, իսկ եւ այդքանից հետո մենք տեսնում ենք, որ օրեկան քանի հոգի դառնում էին ազգային հերոս, ստանում էին գեներալի կոչումներ, նման դեպ չգիտեմ, որ 22 տարվա զինվորական եմ եւ ռազմական ինստիտուտում պատերազմների պատմությունը առարգայել ենք ուսումնասիրել, ես նման դեպք չգիտեմ, որ հակառակորդ պետությունը, այսինքն թշնամի պետությունը հարձակվի քո սահմանի վրա, պետական ներխուժի քո տարածք, այսքան օր արդեն էլ եմ կրկնում, խրամատներ եմ փորում, ինժեներական աշխատանքներ, եւ մեր բանակը չի արձագանքում, այսինքն չի դուրս շպրտում դրանց, չի ոչնչացնում, կամ նույնիսկ ավելի լավ կլիներ, եթե դրանց գերի վերցնային, թեկուզ փոխ։ Կարծում եք ի վիճակի ենք կրած պարտությունից հետո, պարոն Գևորգյան։ Մեր բանակը, այո, իհարկե ի վիճակի ենք, այնպես չի, որ մենք այսօր չունենք ստորաբաժանումներ, չունենք զենք զինամթեր, նման բան չկա, այսինքն բանակը լիովին ոչնչացված չի, ու ծիծաղելու թիվը էլ է նույնիսկ, ասենք կորպուսով չեն հարցակվել Հայաստանի վրա, ընդամենը 250 հոգի։ Ես Facebook-ում գրառում էի արել, որ Մոնտե Մելքոնյանը մի ջոկի կազմով 9 հոգով մոտ 130 հոգու դեմ կռվել է պաշտպանության օպերացիայով, այսօր աշխարհի շատ ռազմական ակադեմիաներում հենց դա ուսումնասիրվում է։ Կեսին ոչնչացրել են, մի մասին գերի են վերցրել, հասկանում եք, 9 հոգով 130 հոգու դեմ, 9 միավոր ռազմատեխնիկայով, ուզում ասեմ 250 հոգու դեմ, ասենք որ ասենք մեր բանակը ի վիճակի չի դիմակայելու, ուղղակի դա ծիծաղելու է էլի։ Պարոն Գևորգյան, մենք թևակողում ենք նախընտրական շրջան, դուք ներկայացնում եք նաև պատիվուն եմ դաշինքը, հա, այդ արքերը ով է ձեր մրցակիցը, հա, լինելու, անպատիվները թե զուտ այս իշխանությունը։ Իհարկե, անպատիվներն ու այս իշխանությունը դրանք
նույն համատական կարելի համատելել նույն բանն են։ Այս իշխանությունը անպատիվներն են, հենց ընդդիմադիր դաշտում մենք մրցակիցներ չունենք, քանի որ այսօր բոլորիս նպատակը մեկն է, որ օր առաջ այս թուրքապատակ իշխանություններին, այս հայաստան իշխանություններին հեռացնենք իշխանությունից եւ պետությունը փրկենք այս վիճակից։ Պատիվ ունեմ Դաշինքը, դե գիտեք, մենք հայրենիք կուսակցությունը եւ հանրապետական կուսակցությունը միավորվել։ Ես վստահ եմ, որ հաղթելու ենք այս ապիկար իշխանություններին։ Հայրենիք կուսակցությունը իդեմս կուսակցության ղեկավար եւ մեր առաջնորդ Արթուր Վանեցյանի, մենք տրամադրված ենք շատ վճռական եւ անկասկած ես վստահ եմ, որ շուտով մենք նշելու ենք մեր հաղթանակը եւ ունենալու ենք երկիր, մենք կառուցելու ենք երկիր, որը լինելու է պաշտպանված, հզոր։ Պարոն Գևորգյան, իսկ ինչ տրամադրություններ կան հա մարզերում։ Ես նկատեցի, որ մարզային այցեր է սկսում Դաշինքը։ Դարքե քաղաքացիների կողմից կա այդ արձագանքը։ Հրանտ ջան, ինչպես գիտեք, մենք բոլոր մարզերում գրեթե բացի Սյունիքից մարզերում ունենք մեր գրասենյակները, այսինքն այդ աշխատանքները նոր չեն մեկնարկել, մենք մարզային աշխատանքները վաղուց է արդեն ժողովրդի հետաքրքրությունը կա, բազմաթիվ մարտիկ արդեն մեր կուսակցության անդամներ են դարձել, իսկ մարզային այցելությունները Դաշինքով սկսվել են այսօրվանից եւ դա լինելու է շարունակական ամեն օր, կամ չգիտեմ, բայց մարզային այցելություններ գյուղերում, քաղաքներում ունենալու են եւ ինչպես նաեւ մայրաքաղաք Երևան։ Եթե հնարավոր լինի ի վերջո երկիրը բերել բնականոն հունի, վերադառնալու եք ձեր ռազմական գործին, թե այլևս ձեզ ընկալենք որպես քաղաքական գործիչ։ Միանշանակ, որովհետեւ իհարկե 16 տարեկանից ես բանակում եմ, 22 տարի ծառայել եմ բանակում, բայց եւ իմ հիմա իմ տարիքն էլ, իմ առողջությունն էլ ներում է, որ ես հետագայում շարունակեմ իմ ծառայությունը եւ միանշանակ կցանկանամ պիտանի լինեմ իմ երկրին, պաշտպանեմ հայրենիքս, իմ ազգս։ Ուղղակի այսօր այս իշխանությունների վերադարձության ներքո իմ համար անպատվաբեր էր ծառայել այդ պատճառով դուրս եկել։ Բայց չեմ բացառում նաեւ, որ ուժային կառույցներում չլինեմ, այլ մնամ քաղաքականության մեջ։ Դա էլ արդեն իմ կուսակցության ղեկավարի հետ կորոշվի, ինչպես կառաջարկեմ։ Ինչ ունեք այս պահին քաղաքացիներին ասելու, այն չկողնորոշված քաղաքացիներին, որոնք այս նախընտրական շրջանում չգիտեն ի վերջո ում ընտրեն, ով է իրենց հող վերադարձնելու, գերիներ վերադարձնելու, հայրենիքը փրկելու, բավական ընտրազանգված ունենք, որը մինչև այս պահը դեռ չի կողնորոշվել, ի վերջո ում է գնալու ընտրելու։ Այո, ճիշտ է, Հրան ջան, կան մի կարելի առանձնացնել տարբեր խմբեր, իհարկե մի ընտրազանգված կա, որ նրանց ընդհանրապես ես չեմ ուզում դիմեմ, երևի դուք տեսած կլինեք էլի նրանց առած հայտարարությունները, որ պետք է Սյունիքն էլ կհանձնենք, հանգիստ կապրենք, կամ Նիկոլ Փաշինյանը, որ Սյունիքն էլ հանձնի, Գեղարքունիքն է հանձնի, մեկը մենք իրա կողնենք, ընդամենը թուրքերի հետ ադրբեջանցիների ներխուժումից 4 օր առաջ Գեղարքունիքում ոչխարային մորթում նրա ոտքերի առաջ, այսինքն տվյալ այդ զոմբիացված ընտրազանգվածին ես հայ չեմ էլ համարում ու ցանկությունը չունեմ նրանց բառ ասելու։ Մեր հարգարժան այն քաղաքացիները, ովքեր որ դեռ չեն կողնորոշվել, ես որպես նախին զինվորական, որ երբեք չի զբաղվել քաղաքականությամբ, ուղղակի երկրի վիճակից ելնելով միացել եմ հայրենիքի փրկության շարժմանը եւ ապագայում շարունակելու եմ ծառայել իմ հայրենիքիս, վստահեցնում եմ, որ պատիվ ունեմ Դաշինքը տերը լինելու իր ցանկացած խոստմանը, որովհետեւ այսօր եւ Դաշինքը եւ հայրենիք կուսակցությունը համալրված են այնպիսի կադրերով, հիմնականում շատ ունենք մենք պահեստազորի սպաներ, այսինքն ուժային կառույցներում ծառայած անձիկ, որակյալ մասնագետներ, արդերկներում կրթություն ստացած, աշխատանքային փորձ ունեցող եւ հայրենասեր իհարկե,
ովքեր որ մեկ գաղափարի շուրջ են համախմբվել, այս հայրենիքը փրկելու է։ Դրա համար հենց մեր հուսակության անունը հայրենիք։ Ես հորդորում եմ ակտիվ մասնակցել ազգաբնակչության ընտրություններին, իրենց ձայնը տալ պատիվ ունեմ Դաշինքին, և թող վստահ լինեմ, որ մենք օր ու գիշեր 24 ժամ ծառայել ենք մեր ազգին, մեր երկրին, որպեսզի շենացնենք, պաշտպանենք, հզորացնենք, տնտեսապես զարգացնենք և ունենանք բարեկեցիկ և երջանիկ հայրենիք և ազգաբնակչություն։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։